Բարև ձեզ, քանի որ Ուրարտուի գլխավոր մարզիչ Ալեքսանդր Գրիգորյանը կորոնավիրուսային հանգամանքներով այս պահին չի գտնվում Հայաստանում, ասուլիսին կներկայանա գլխավոր մարզչի օգնական Արսեն Պետրոսյանը, ասուլիսը անցկացվում է հեռավար կարգով, պարոն Պետրոսյան, խաղի մասին։ Բարև ձեզ, նախ շնորհավորում եմ բոլոր թիմերին մրցաշարի վերսկսելու կապակցությամբ։ Խաղը ինձ թվում է երկու կողմանի ստացվեց, երկու թիմի համար էլ դժվար էր, որոշակի դադարից հետո միանգամից մտնել խաղի ռիթմի մեջ։ Ու տղաները աշխատեցին, ինչքան կարող էին, ինձ թվում է այս պահի համար նրանք աշխատեցին ու շնորհակալ եմ նրանցից, որ մինչև վերջ նվիրվեցին դաշտում։ Հարցը տալիս է Արման Աբելյանը vivaronews.am-ից։ Առաջին հարցը. Թիմն առաջնությունում մարզական խնդիր այլևս չի լուծում։ Կարելի է ակնկալել, որ ակումբի սաները մնացած խաղերում ավելի շատ խաղաժամանակ կստանան։ Հիմնականում մեր ակումբը Հայաստանում այն ակումբներից է, որոնք ունեն շատ ֆուտբոլիստներ ու շատ երիտասարդ ֆուտբոլիստներ կան մեր ակումբում։ Հիմնական խնդիրը դրանում է մշտական, որ մեր ակումբի սաները խաղան։ Ու անկախ դրանից թիմը առաջնությունում ինչ-որ հարց լուծելու է, թե չէ, մշտապես հնարավորության դեպքում խաղացողները խաղաժամանակ կստանան։ Երկրորդ հարցը. Վահագն Այվազյանը փոխարինման մտնելուց հետո գործում էր հարձակման աջ եզրում, հնարավոր է, որ նա մնացած խաղերում էլ գործի ավելի հարձակման միտված դիրքում, ինչպես եղել է կարիերայի սկզբում, թե կվերադառնա պաշտպանական գիծ։ Ու ինչպես տեսանք, թիմում կան շատ կորուստներ, սպայն կան խաղացողներ, որոնք դեռ չեն միացել թիմին, կան դիրքեր, որտեղ մենք ունենք որոշակի խնդիրներ, դրա հետ էլ կապված, որ այսօր Վահագն Այվազյանը հանդես եկավ ավելի առաջնագծում։ Այդ արդեն կախված մնացած խաղերից, կախված թիմի խաղացողների մարզավիճակից մենք ինտերես կորոշենք։ Հարց ուղղված է Էդմոն Մարտիրոսյանից, Ֆուտբոլ Պլյուսից, առաջին հարցը. Ասոկարը վնասված կստացավ և փոխարինվեց, առաջին հայացքից ինչպիսին է վնասվածքի լրջությունը։ Ինձ թվում է վնասվածքի լրջության մասին բժիշկները արդեն հիմա իրենց գործը կանեն ու վաղ առավոտ նոր ինչ-որ բան պարզ կարող լինի, որտեղ միանգամից այնպես ցավը կա, մնացածը բժիշկների հետ խորհրդակցելուց հետո կարող են ասել։ Եվ երկրորդ հարցը Բարեղամյանի բացակայության մասին, արդյոք հաջորդ խաղին պատրաստ կլինի։ Բարեղամյանը արդեն վերականգնման փուլում է, հիմնական հստակ չեմ կարող ասել, որ հաստատ կլինի, բայց պետք է որ վաղվանից սկսած արդեն փորձի որոշակի չափով մարզվել։ Եթե աստված առաջ նաև լինի, որ ինքը պատրաստ լինի, հուսով ենք ինքը ամենաշատն ա ուզում, որ այս պահին գտնվի թիմում։